Կախարդական թասը, հնդկական հեքիաթների մոտիվներով։ Վատ ընկերը։ Ուղտն ու չաղկալը մտերմացան ու դարձան հավատարիմ բարեկամներ։ Մի օր չաղկալը ուղտին ասաց. «Գետի այն ափին այնքան շաքարեղեգ կա, որ արի գնանք, դու կուշտ կուտես, ես էլ ինձ համար ձուկ կբռնեմ»։ «Լավ բան ես մտածել», համաձայնեց ուղտը, «նստիր մեջքիս, մենք իսկույն կհասնենք մյուս ափը»։ Չաղկալը նստեց ընկերոջ մեջքին ու արագ գետն անցան։ Չաղկալը չխաբեց ուղտին, ճիշտ որ ափից քիչ հեռու տարածված էին շաքարեղեգի ընդարձակ դաշտերը։ Ուղտը գոհունակությամբ շրջում էր դաշտում ու շաքարեղեգ էր անուշանում, իսկ չաղկալը գետափին իր համար ձուկ էր բռնում։ Այստեղ այնքան շատ ձկներ կային, որ չաղկալը շուտով կշտացավ։ Մի քիչ նստելուց հետո նա վազ տվեց ուղտի մոտ, ուրախությունից սկսեց դես ու դեն վազվզել ու բարձր ձայնով հաչել։ Մոտիկ գյուղում չաղկալի հաչոցը լսեցին, թե չէ, մարդիկ փայտերն առած վազեցին դաշտ։ Տեսնելով, որ ուղտը շաքարեղեգ է խժռում, գյուղացիները վրա հասան ու սկսեցին փայտերով ծեծել։ Ուղտը հազիվհազ դուրս պրծավ մարդկանց ձեռքից և շունչը բերանը հասած մի կերպ մոտեցավ գետափին։ Չաղկալն այստեղ հասավ նրան և որպես թե ոչինչ չի պատահել, ասաց. «Արդեն տուն գնալու ժամանակն է, չէ»։ «Ժամանակն է», համաձայնեց ուղտը։ «Դե ես բարձրանամ նստեմ մեջքիդ»։ «Նստիր», ասաց ուղտը։ Չաղկալը բարձրացավ նստեց ուղտի մեջքին ու նրանք լողալով ետ եկան։ Երբ մի փոքր հեռացան ափից, ուղտը հանկարծ հարցրեց. «Դե հիմի ասա, ինչու էիր այդպես բարձր հաչում, չգիտեիր, որ քո հաչոցը լսելով մարդիկ գյուղից կգային ու ինձ կծեծեին, ինչու այդպես արեցիր»։ «Չգիտեմ», հանգիստ պատասխանեց չաղկալը, «պարզապես դա իմ սովորությունն է, կուշտ ուտելուց հետո սիրում եմ բարձր հաչել»։ «Հա, դա արդեն ուրիշ բան է», ասաց ուղտը, «քանի որ այդպիսի սովորություն ունես, ուրեմն դու մեղավոր չես»։ Երբ ուղտը հասավ գետի մեջտեղը, որտեղ շատ խորն էր, դարձավ չաղկալին ու ասաց. «Գիտես ինչ, չաղկալ, ես ուզում եմ մի քիչ տրնգի տալ ջրի մեջ»։ Ինչ ես ասում, սարսափեց չաղկալը, «ես բոլորովին լող տալ չգիտեմ, արի դու այդ բանը մի անի, ախր ջրի մեջ տրնգի տալս որն է»։ «Չգիտեմ», պատասխանեց ուղտը, «պարզապես այդպիսի սովորություն ունեմ, փայտով ծեծվելուց հետո ես սիրում եմ ջրի մեջ տրնգի տալ»։ Այդ ասելով ուղտը գլուխկոնծի տվեց, իսկ երբ կրկին դուրս եկավ ջրի երես, չաղկալը էլ չկար, խեղդվել էր, և ոչ ոք էլ չխղճաց չաղկալին ու չհիշեց նրան։ Վատ ընկերոջ վերջը այդ է։